Ինչպես անցնել նույնականացում Fast Shift տերմինալներով բանկային վճարումներ կատարելու համար։ Ընդամենը մի քանի պարզ քայլ, և քո գործարքն ավարտված է։ Քայլ 1. Ընտրություն։ Տերմինալի գլխավոր էջից մուտք գործիր «Բանկեր» բաժին և ցանկից ընտրիր այն բանկը, որի քարտը կամ հաշիվը ցանկանում ես համալրել։ Քայլ 2. Տվյալների մուտքագրում։ Համապատասխան դաշտերում լրացրու քարտիդ համարը կամ բանկային հաշվեհամարը, ինչպես նաև քո հեռախոսահամարը։ Քայլ 3. Նույնականացում։ Այժմ անցիր պարտադիր նույնականացում քեզ հարմար տարբերակով։ Քայլ 4. Նույնականացում Fast Shift հավելվածով։ Fast Shift դրամապանակով նույնականացման տարբերակն ընտրելու դեպքում քո հավելվածին կստանաս push ծանուցում։ Սեղմիր դրա վրա և հավելվածի համապատասխան էջում հաստատիր հարցումը՝ սեղմելով «Հաստատել» կոճակը։ Կարևոր է։ Եթե ստացել ես այս հարցումը, բայց տերմինալի մոտ չես կամ չես ցանկանում շարունակել գործարքը, պարզապես սեղմիր «Չեղարկել»։ Քայլ 5. Վճարում։ Վերջ, նույնականացումը հաջողված է։ Մուտքագրիր կանխիկ գումարը տերմինալի մեջ և սեղմիր «Վճարել»։